Հարգելի գործընկերներ, տվյալ պարագայում մեր հայեցակարգային մոտեցման մասին մենք բազմիցս խոսել ենք կառավարության տարբեր ներկայացուցիչներ, խորհրդարանական կառավարող մեծամասնության ներկայացուցիչներ, եւ այստեղ մեր նպատակադրումը հստակ է, որպեսզի մեր հանրության ներուժը մաքսիմալ ներդրվի կամ ներառվի մեր երկրի զարգացման օրակարգերում բոլոր ուղղություններով, սկսած տնտեսությունից, շարունակած հանրային կյանքից, պետական եւ տեղական ինքնակառավարման, պետական կառավարման եւ տեղական ինքնակառավարման ոլորտներից, բոլոր ոլորտներում, եւ հաշվի առնելով նաեւ, որ այսօր եւ արդեն բավական երկար ժամանակ մեր բնակչության մեծամասնությունը կանայք են, նաեւ այս հանգամանքը շատ կարեւոր է, որպեսզի մենք այդ ներուժը լիարժեք կերպով օգտագործենք, եւ ես կարծում եմ, որ այդ ուղղությամբ իհարկե որոշակի պրոցեսներ կան եւ օբյեկտիվ եւ սուբյեկտիվ, որովհետեւ ես նախկինում նաեւ առիթ ունեցել եմ ասելու, որ անզեն աչքով նույնիսկ նկատելի է, որ օրինակ կրթության ոլորտում աղջիկները ավելի ակտիվ են, քան տղաները։ Ընդ որում մենք նաև սրա մասին վկայող եւ ապացուցվող ապացույց ունենք, որովհետեւ Հայաստանի Հանրապետությունում օրինակ տեխնոլոգիական ոլորտում մենք աշխարհում ամենաբարձր ցուցանիշներից մեկը ունենք, եթե ոչ ամենաբարձրը, կանանց ներգրավվածության։ Այսինքն IT համակարգում ոչ մի երկրում ավելի բարձր ցուցանիշ, թե առնվազն առաջատարներից մեկն ենք, եթե ոչ միանձնյա առաջատարը, կանայք այդքան շատ ներգրաված չեն IT ոլորտում։ Սա նշանակում է, սա իմ ասածի տեսական թեզի գործնական արտահայտումն է, որովհետև IT համակարգում այն եզակի տեղերից է, որտեղ առանց առնվազն մի կրթական մինիմումի հնարավոր չի այդտեղ ներգրավել եւ աշխատել։ Եւ ես կարծում եմ, որ սա մի կողմից, այո, մենք ուրախանում ենք, ասում ենք, բայց մյուս կողմից վկայում է մեր երկրում առկա խորը պրոբլեմների մասին, եւ ես կարծում եմ, որ մենք թերագնահատում ենք այդ պրոբլեմները, եւ այդ իմ ընկալմամբ այդ պրոբլեմների մի հսկայական հատվածը կապված է քրեական ենթամշակույթի ազդեցությամբ մեր իրականության մեջ տղաների աշխարհընկալման մասով։ Եւ բոլոր, եւ ուզում եմ ես ձեզ ասեմ հետեւյալը նաեւ, հազար ներողություն եմ, հազար անգամ ներողություն եմ խնդրում այս հիշատակումը անելու համար, նաեւ որպես մի մարդ, որ ժամանակ է անցկացրել քրեակատարողական հիմնարկներում, մեր հանրության շրջանում տենց ընկալում կա, որ քրեական ենթամշակույթը, ասենք օրինակ, տղաներին ուժեղացնելու ճանապարհ է։ Ես ուզում եմ պաշտոնապես հայտարարել, որ ուղիղ հակառակը, ուղիղ հակառակը, քրեական ենթամշակույթը տղաներին բոլոր առումներով թուլացնելու, ինքնությունից զրկելու, ինքնուրույնությունից զրկելու, մտածողության սեփական ձևեր ունենալուց զրկելու մեթոդ է։ Սա ամենամեծ մոլորությունն է, որ մեր իրականության մեջ խոսք կա, չէ՞, դե տղա է, ոչինչ, թող մի քիչ էլ տենց բան։ Իրանց թվում է, թե այդպիսով տղաներ ուժեղանում են։ Այդպիսով տղաները թուլանում են բոլոր առումներով, բոլոր առումներով թուլանում են։ Զրկվում են կամքից, զրկվում են խելքից, զրկվում են ինքնուրույն մտածելու եւ մտածողության սեփական բանաձևեր ունենալու բանից, հնարավոր ինչքան մարդը քրեական ենթամշակույթի մոտ է, այնքան ավելի հեշտ կառավարելի է։ Ինչքան քրեական իր մտածողության ձևերով, ինչքան քրեական ենթամշակույթի մոտ է, այնքան ավելի անմրցունակ է ցանկացած ոլորտում, աշխատանքի շուկայում, ցանկացած հարաբերության մեջ։ Սա ինձ համար աքսիոմ է եւ ինձ համար տեսական թեզ չի սա, այլ մի բան է, որ ես կարող եմ, ես գիտեմ եւ տեսականորեն եւ գործնականում։ Եւ սա ֆունդամենտալ պրոբլեմ է, եւ ես իհարկե ուրախ եմ, որ մեր մոտ աղջիկները ավելի ակտիվ են կրթության ոլորտում, բայց ես մտավախություն ունեմ, թե նաև այդ առավելությունը այս երևույթի պատճառով է, որ տղաների անբնական պասիվության, քրեական ենթամշակույթի բերումով պասիվության արդյունքում է, եւ ես կարծում եմ, որ այստեղ մենք Մենք էլի քաղաքականություններ մշակելու անհրաժեշտություն ունենք։ Ոնց անենք, որ տղաներին ավելի մոտեցնենք գիտելիքին, կրթությանը, սկսած եւ ընդհանրապես հանրային կյանքին էլ։ Այս տրամաբանությունն էլ է շատ կարեւոր։ Ես օրինակ երկար ժամանակ, հիմա իհարկե համոզված եմ նախարարության ջանքերով, երկար ժամանակ, երբ որ մենք պարզ, ամենապարզ օրինակն եմ բերում, երբ որ մենք քաղաքականություն որդեգրեցինք, որ օրինակ գնում ենք դպրոցներ, դպրոցների բացման եւ այլն, ասացինք, որ ինչի պետք է ինչ-որ պատահական կիսաանորակ YouTube-ներից, ստանդարտից դուրս պետական օրհներգի ձայնագրություն միացնենք, երեխաները թող երգեն։ Եվ 1, 2, 3, 4 ես նկատում եմ, որ երգչախմբում միայն աղջիկներ են։ Ինչն է սրա պատճառը։ Որովհետև երգչախմբում երգելը, հասկանում եք, դե բա ոնց երգչախմբում երգել, այստեղից սկսվում է, այստեղից սկսվում է երգչախմբում երգել, աշխատախմբում աշխատել, դասարանում սովորել, բուհում սովորել, ոնց գնացել եք բուհում փոխանակ դուրս գաք տենաք ինչ կա հայաթներում, կողքի բաներում, սադերում, բանում, պրոցեսներ են գնում, դուք գնացել եք բանում, լսարանում նստել եք ու սկսվում է դեգրադացիան։ Այդ հետո իր հետ գնում է բանակ, այդ հետո արտահայտվում է բանակի գործունեության տարբեր ձևերում, չասենք որ ձևերում, հերթական անգամ բան չենք, մազոխիստ չենք, մենք եկեք մեզ ինքներս չխոցենք։ Ու տենց շարունակ, բայց ես ինչի համար եմ սա ասում։ Ժորժ ջան, պետք է առերեսվել այս պրոբլեմի հետ, պետք է առերեսվել այս պրոբլեմի հետ։ Եվ սա ֆունդամենտալ պրոբլեմ է։ Եվ ես կարծում եմ, որ մենք այս քաղաքական, ես չգիտեմ, դա գենդերային քաղաքականության մեջ է ենթավերնագիր, թե դա լրիվ առանձին ուղղություն է եւ առանձին ենթաթեմա է, մենք սրա մասին պետք է մտածենք, որտեվ սա մեր անվտանգության բոլոր իմաստներով մեր անվտանգության կարևորագույն հարց է։ Այս առաջին խումբ դիտարկումը, որ անում ենք։ Երկրորդը, ակտիվացումը, այդ թվում կանանց ակտիվացումը կարևոր է նաև մեր տնտեսության զարգացման, աղքատության հաղթահարման ճանապարհին, որովհետև այսօր գոնե էլի վիզուալ տպավորությամբ բազմաթիվ ընտանիքներ Հայաստանի Հանրապետությունում կապրեին, չեմ ասում բացարձակ պայմաններում, բայց ավելի լավ, եթե կանայք իրենց տնտեսական ներուժը լիարժեք իրացնելու հնարավորություն ունենային։ Այս պրոբլեմները կան մարզերում, բայց գիտեք ինչ, մենք այդտեղ էլ ենք շփոթվում եւ մենք ինքներս մեզ մոլորության մեջ ենք գցում, երբ որ մենք ասում ենք այ մարզերում այդ խնդիրը կա, ոչ, այդ խնդիրը կա նաև Երևանում, Երևանի ամենակենտրոնում, Երևանի արվարձաններում եւ ամենուր այդ խնդիրը կա Հայաստանի Հանրապետությունում։ Բայց այս ամենով հանդերձ եւս մի հարց կա, որ իմ կարծիքով մենք բավարար չափով չենք հետազոտում եւ գոնե թե այստեղ մեզ պետք են պատասխաններ։ Իմ կարծիքով մենք հարցը չենք ձևակերպել եւ պատասխաններ չենք ստացել։ Իսկ հարցը հետեւյալն է. կանանց տնտեսական եւ ակտիվացումը, ընդհանրապես այս քաղաքականությունը, կանանց ավել մեծ ներգրավվածությունը հանրային կյանքի բոլոր ոլորտներում, այս մեր քաղաքականությունը ինչ ազդեցություն է ունենում մեր ժողովրդագրական իրադրության վրա եւ արդյոք դե մենք այդտեղ խնդիրներ ունենք, ակնհայտ է, որ այդ խնդիրներ ունենք, բայց իմ հարցը հետեւյալն է, եւ ես հիմա չէ, որ պատասխան եմ ակնկալում, կամ եթե ունենք պատասխանը, շատ լավ, եթե չունենք, եկեք գնանք այս հարցին էլ հետազոտ, այս հարցին էլ պատասխանենք, որովհետեւ այդ հարցը իրոք կա եւ այդ հարցը հասցեագրվելու եւ պատասխան ունենալու կարիք ունի։ Այսինքն, իսկ հարցը հետեւյալն է. ինչքանով են կանայք, ովքեր ակտիվ են տնտեսության մեջ, աշխատում են եւ այլն եւ այլն, ինչքանով են ավել կամ պակաս հակված երեխա ունենալ։ Շատ շատ ուղիղ հարց է։ Իհարկե մենք մինչեւ 2 տարեկան երեխաների խնամքի ծրագիր ենք իրականացնում, այդտեղ որոշակիորեն բալանսավորելու համար հնարավոր խոչընդոտները, երրորդ եւ յուրաքանչյուր հաջորդ երեխայի համար դայակների ծրագիր ունեինք եւ այլն եւ այլն, բայց այս հարցը նույնպես մի շատ կարեւոր է, որ մենք այսօրվա մեր քաղաքականությունների առնչության վերաբերյալ պատասխան ունենանք, եւ եթե այդ պատասխանը մեզ չի բավարարում, նաեւ հասկանանք այս ուղղությամբ ինչ լրացուցիչ ջանքեր ունենք գործադրելու։